10 հղումանելով Ռուսաստանի Դաշնության քնչական կոմիտեի պաշտոնական ներկայացուցիչ Վլադիմիր Մարկինի իրենց փոխանցված տեղեկությանը, գրում է, որ Գյումրիում կատարված սպանդի քննությունը կանցկացվեն Ռուսաստանի Դաշնության և Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեների համատեղ ջանքերով, ինչի առնչությամբ արդեն համապատասխան պայմանավորվածություններ են ձեռք բերվել Ռուսաստանի քնչական կոմիտեի նախագահ Ալեքսանդր Բաստրիկինի ու Հայաստանի քնչական կոմիտեի նախագահ Աղվան Հովսեփյանի միջև։ Ինչպես նույն թեմայի մասին գրում են ռուսական առաջատար RT.com-ը և RIA Novosti-ն 3 Երևան ժամանած Ռուսաստանի քնչական կոմիտեի նախագահ Ալեքսանդր Բաստրիկինը Հայաստանի նախագահ Սերժ Սարգսյանի հետ հանդիպման ժամանակ հայտարարել է, որ Գյումրիում իրականացված սպանդի դատավարությունը կանցկացվի Հայաստանում բաց եղանակով։ MK.ru-ն անդրադառնալով հունվարի 19-ին փոքրիկ Սերյոժա Ավետիսյանի մահվանը գրում է, որ երեխայի մահը ում կյանքի համար պայքարում էին Ռուսաստանի և Հայաստանի առաջատար բժիշկները, Գյումրիում մթնոլորտն ավելի շիկացրեց։ Գյումրեցիներն, ովքեր քիչ թե շատ հանդարտվել էին, չեն համակերպվում մանկան մահվան փաստի հետ, և որ իշխանությունները հույս են տածում, որ բախումներ այս անգամ գոնե չեն լինի։ Սակայն Գյումրի են բերվել ավելի քան 2000-ի հասնող ոստիկանական ուժեր, որոնց մեծ մասը տեղակայվել են ռուսական զինավանի մոտակայքում, որտեղ ի դեպ բնակվում են Գյումրիում ծառայող ռուս զինվորականներն ու նրանց ընտանիքները։ Փոքրիկ Սերյոժայի մահվանն անդրադարձել են նաև Associated Press, ABC News և Reuters գործակալությունները, նշելով, որ ռուս զինվորի կողմից իրականացված սպանդի մեղավորը կդատվի Հայաստանում։ Reuters-ը մասնավորեցրել է, որ այս պահին փոքրիկի մահն առաջ է բերել Մոսկվայի ու նրա եզակի հավատարիմ դաշնակիցներից Երևանի միջև հարաբերությունների լարում։ Լրատվամիջոցը նշում է, որ նախորդիվ 1999 թվականին ևս նման մեկ դեպք է գրանցվել Կովկասում գտնվող փոքրիկ հայկական քաղաքում, որտեղ տեղակայված են ռուսական զորքեր, և հիմա հիմնական խնդիրը ռուս զինվորականի հայկական կողմին հանձնելն է։ Ну, первое да время, да, в России стояло табу на это, эти все первые два дня, потому что это естественно вина российского солдата падает престиж страны, это им да невыгодно было показывать, задерживали они всячески до поры до времени, но когда шумгам да пошел, уже не было то выхода. Единственный телеканал, который первый да в России показал это, у тебя было телеканал «Дождь». Первые начальные два дня вообще никаких новостей не было. Стояло табу в странах СНГ и в странах Европы. Но после того, как люди подняли бунт, начали показывать. Первый телеканал, который показал в России, это был «Дождь». Не знаю, очень много версий, очень много вариантов, и почему, и за что, и ну, именно невыгодно было все это показывать. Ну, интересно одно, что после полчаса событий, которые было произошло, Вашингтон-Пост объявляет большую статью об этом, и это просто нереально. В России начали, мол, говорить, перекидывать капельку даже на США, мол, он был сектантом, вот, смотрите, ходил он в американскую секту, может быть, связь. В Европе они показали, вот, в частности, в Швеции, более нейтрально, а объективно. Нейтралитет они обеспечивают себе, вот из-за этого говорю, не говорят, или запрещают говорить, или они не хотят говорить, или очень много секретов есть, которые из-за этого они держат себя нейтрально.